Հարգելի հայրենակիցներ, ազգային ժողովը քննարկում է մարդու իրավունքների պաշտպանի թեկնածությունը եւ այս հարցի քննարկումը իհարկե հնարավոր չէ առանձնացնել այն իրավիճակից, որը հիմա տիրում է Հայաստանի Հանրապետությունում եւ այդ պատճառով հարկ եմ համարում մի քանի բնութագրիչներ եւ բնորոշիչ հատկանիշներ ասել, թե ինչպիսի իրավիճակում ենք մենք հիմա գտնվում։ Իհարկե բռնաճնշումներ, ատելության խոսք, շարունակական ահանդուրժողականություն եւ բռնապետության տարերի ուժեղացում։ Սրանք իհարկե գործողություններ են, որոնք անընդհատ խրախուսվում են մարդկանց կողմից, ովքեր հիմա գտնվում են իշխանությունում, ովքեր անդադար բոլոր հնարավոր ձևերով խրախուսում են այս իրավիճակի վատ տարածումը Հայաստանի Հանրապետությունում, չխորշելով դրա վատար հետևանքներից։ Եվ մարդու իրավունքների պաշտպանի թեկնածությունն էլ առաջադրել են մարդիկ, ովքեր Հայաստանի Հանրապետությունում ընդունելի եւ ընկալելի են համարել, օրինակ դագաղներով իշխանության գալը, օրինակ իրենցից առաջ այստեղ պատգամավորական աթոռներին նստած անձանց անչափահաս երեխաներին զանգահարելը, դպրոցներում իրենց անհանգիստ վիճակը, այսպես նուրբ ասեմ, կազմակերպելը, բնականաբար մնացած բոլոր այս ամենից բխող իրավական հետևանքներով, մասնավորապես նաև ազգային ժողովի պատգամավորների հեռախոսահամարներ հրապարակելով եւ համարելով, որ դա շատ նորմալ ճանապարհ է իշխանության գալու համար։ Հիմա պետք է հասկանալ, թե ինչ չափորոշիչների է պետք բավարարել ընդհանրապես, որպեսզի այս գործողությունները կատարած մարդիկ համարեն ընդունելի եւ իրենց համար հանդուրժելի մարդու իրավունքների պաշտպանի թեկնածությունը։ Տիկին Գրիգորյան անընդհատ շեշտադրում է կանում այն, որ 2018-ից առաջ էլ 2018-ից հետո էլ ձեր պաշտոնավարումը բացառապես հիմնված է եղել մասնագիտական պահանջների վրա եւ բոլորը ձեզանից ունեցել են միայն մասնագիտական պահանջներ։ Կներեք, բայց ես դժվար եմ պատկերացնում, թե ինչպես մյուս արդարադատության նախարարները եւ այսօրվա արդարադատության նախարարը, ով հայտարարում է, որ ինքը շատ ափսոսում է, որ Հայաստանի Հանրապետությունում կա օրենք, թե չէ ինքը կես ժամում էր, թե 20 րոպեում էր, չեմ հիշում, բոլորի հարցերը կլուծի, չգիտեմ ում հարցերն ա լուծում եւ ինչպես ա լուծում, արդյոք այդ մարդը ձեզ կարող է ունենալ նույն մասնագիտական պահանջը, ինչ ունեցել են նախորդ արդարադատության նախարարները։ Իմ խորին համոզմամբ ոչ։ Տիկին Գրիգորյան, դուք նշում եք, որ մասնագիտական գործունեությունն է բացառապես ձեր պաշտոնավարման շարունակությունը։ Ախր ձեզանից բացի այլ հանրային ծառայողներ են եղել, այլ պետական ծառայողներ են եղել, օրինակ ես, ով էլի աշխատել, իհարկե ձեզ նման բարձրաստիճան պաշտոնյա չեմ եղել, եղել եմ շարքային պետական ծառայող, այն ժամանակամիջոցում, երբ Հայաստանի Հանրապետությունում տեղի էին ունենում այդ իրադարձությունները, եւ ախր գիտեմ, չէ, ինչ պահանջներ են ունեցել իրենք մարդկանց, ովքեր պիտի իրենց հետ շարունակեին պաշտոնավարել։ Եվ երբ դուք ասում եք բացառապես մասնագիտական հիմունքով եք շարունակել եւ ձեր նկատմամբ այլ պահանջներ չեն եղել, ես մի քիչ թերահավատորեն եմ կարողանում դա ընկալել։ Բացի դրանից, ախր բոլորիս աչքի առաջ է, չէ՞, հիմա ինչպես են մի լայքով աշխատանքից ազատում, մի լայքով աշխատանքի ընդունում։ Ինչպես են մի ստատուսի համար պաշտոն տալիս եւ հակառակը մի ստատուսի համար այդ պաշտոնից հեռացնում։ Հետևաբար այս հանգամանքները եւս մոռանալ չի կարելի, Տիկին Գրիգորյան։ Գիտեք, ես ձեզ շատ ուղի հարցեր էի տալիս, առանց նույնիսկ անձանց վերաբերալ գնահատական պահանջելու, ասում եմ իրադարձությունները ընդհանրապես ձեր տեսանկյունից օրինական են Հայաստանի Հանրապետությունում, թե ոչ։ Մասնավորապես ռադիոտուն մտնել, ինչ ուզում ենք, այնտեղ անենք, ինչքան ուզում ենք մնանքը, ազգային ժողով շրջափակելը, պատգամավորների հեռախոսահամարներ հրապարակելը եւ այլն։ Այդ իմ դատարաններ շրջափակելը նաեւ ամեն դեպքում։ Դուք ասացիք, որ փաստակազմ չունեք։ Այսինքն այն գործիքը, որ դուք ընտրեցիք այդ հարցին պատասխանելու, ուղղակի խուսափողականություններ։ Այսինքն դուք վիդեոները չեք տեսել, տեսանյութերը չեք տեսել, լայվերը չեք տեսել ամեն դեպքում։ Ես կարող եի ձեզ դրանք ցույց տալ, հասկանում եք, այսինքն Հայաստանի Հանրապետությունում տեղի են ունեցել հանրահայտ իրադարձություններ, այսինքն յուրաքանչյուր, նույնիսկ կարծում եմ անչափահաս քաղաքացիները իրենց պատկերացումը ունեն այս կամ այն իրադարձության վերաբերյալ, որը ես մատնանշել եի։ Դուք որոշեցիք, որ պիտի խուսափեք այդ իրադարձությունների մասին խոսելուց, որտեղ ձեզ առաջադրած մարդիկ, ավելի ճիշտ կլինի ասել մարդը, թույլտվություն չի տվել այդ իրադարձությունների մասին խոսելու, անգամ այն պարագայում, երբ ինքը վերջերս
հապ ղեկավարների հետ online հանդիպման ժամանակ շատ ավելի վատ բնորոշում տվեց այդ իրադարձություններին։ Մասնավորապես ինքը ասում էր, որ քաղաքում երթևեկությունը կատվածահար անելը, շտապօգնության մեքենային չթողնելը, որպիսի անցնի, պետական հիմնարկն էլ մտնելը տվեց հետևյալ արտահայտությունը, ասեց ահաբեկչությունը։ Ես ձեզ չեմ խնդրել գնահատել արդյոք դա ահաբեկչություն է, թե իշխանազավթում է, թե չգիտեմ էլ ինչ է։ Հարցնում եի, օրինական է թե ոչ, դուք անգամ այդ գնահատականից խոսա Պետիկ Տիկին Գրիգորյան։ Շատ չերկարացնելու համար ուղղակի ուզում եմ ասել, որ ձեր հարց ու պատասխանը հիմնականում ընդդիմադիր պատգամավորների հետ ցույց տվեց, նույնը նաև իշխանական պատգամավորների հարցերին։ Ցույց տվեց, որ ամեն դեպքում ձեզ այստեղ մանդատ են տվել իշխանության պաշտպանը լինելու եւ ոչ թե ընդհանրական առումով, այլ հենց Նիկոլ Փաշինյանի իշխանության պաշտպանը լինելու եւ ոչ ամենևին մարդու իրավունքների պաշտպանը լինելու։ Ձեզ նույնիսկ տվել են այն գործիքակազմը, որով որ դուք պիտի աշխատեք, կամ չեք լսում, չեք տեսնում եւ չեք նկատում կատարվողը, կամ ուղղակի համակարծիք եւ համաձայն եք լինում համագործակցությունը ակցելով այդ իշխանության հասցեատիրոջ հետ։ Ես կարծում եմ, որ սա իհարկե վատ մեկնարկեր մարդու իրավունքների պաշտպանի համար, գոնե չտալ իրավական գնահատականներին ամենին ինչ որ կատարվել էր արդեն խուսափելով դրանից, գոնե տալ բարոյական գնահատական նրան, որ օրինակ դագաղներ պարացնելը եւ դագաղներ պարացնել կազմակերպելը Հայաստանի Հանրապետությունում չի խրախուսվում ձեր կողմից, գոնե որպես մարդու իրավունքների պաշտպանի թեկնածու։ Այդ մասով գոնե կլիներ օբյեկտիվության չափիչ ձեզ համար հնարավորություն հետագայում աշխատելու, բայց կարծում եմ դուք ինքներդ ձեր խուսափողական պատասխաններով զրկեցիք այդ հնարավորությունից։